Ես գյուղի բուժքույրն եմ, այո։ Տիգրանին երեկ տեսել եք։ Երեկ չէ, չեմ տեսել երեխային ես։ Հա։ Դե, հա, բերում են մանկապարտեզ, ես ամեն օր հո չեմ մտնում մանկապարտեզ։ Երեխեքի ձայնը գալիս էր, բայց չգիտեմ Տիգրանը երեկ մանկապարտեզում եղել ա, թե չէ։ Իսկ այսօր երեխաներին։ Այսօր ոչ մի երեխա չեն բերել։ Մանկապարտեզի աշխատողը գնաց նոր բերի, քիչ առաջ ասեց գնամ հաց ուտեմ գամ։ Հա։ Ծնողները վախեցել են։ Երևի դեպքից, դե բոլորս ենք ոնց որ շոկի մեջ ենք։ Երեխան տենց կորի շատ վատ բան ա, դժբախտ բան դեպք ա եղել։ Սաղը շոկի մեջ ենք։ Ճանաչում եք Տիգրանի ընտանիքին, ինչ կասեք։ Խեղճ ու կրակ սովորական ընտանիք էր, իրանք իրանց ուժերով աշխատող, նորմալ գյուղացի ժողովուրդ էին։ Հա։ Ձեզ ոնց ներկայացնենք Ալմաստ Վարդանյան։ Քանի երեխա կա մանկապարտեզում։ 4, 4, 6, նայած երբ եմ բերում, ոնց եմ բերում, էլի, որ ծնողներին հարմար ա լինում։ Հիշում եք նման դեպք, վաղուցվա այստեղի բնակիչ եք։ Այո, վաղուցվա, կարող եմ ասել, գյուղի հիմնադրումից, որ արդեն թուրքերը դուրս են եկել, հայերն են եկել, ես մի քանի ընտանիք էր գյուղում ապրում, որ ինձ նշանակեցին ստեղ աշխատանքի, ես տեղափոխվեցի գյուղ ընտանիքով։ Այստեղ օրինակ հարցաքննություններ եղել են աշխատակիցների քննիչները։ Այո, այսօր, այո, այո, ինձ հարցաքննել են։ Մենակ ինձ չէ, էլի մարդկանց հրավիրել են, հարցաքննել են։ Այստեղ ևս ուսումնասիրում են, հա, քանի որ գյուղի տարբեր տարածքներում փնտրում են այստեղ Հա, գյուղապետարանի մեջ չէ, բայց դե գյուղում փնտրում են, ման են գալի, հա, փնտրում են, ամեն տեղ էլ փնտրում են։ Երեկ ասում եք չեք տեսել։ Չէ, երեկ չեմ տեսել երեխային։ Չէ, ես չեմ տեսել, բայց միշտ տեսել եմ։ Խելոք երեխա է շատ, խելացի, սիրուն, լավ երեխա է, բոլորս էլ սիրում էինք։ Հա, դե որ կողք կողքի ենք, հա։ Հարևան եք դուք նաև։ Չէ, չէ, ես գյուղի հակառակ կողմում եմ ապրում, իրանք հակառակ։ Մեր տները շատ հեռու է իրարից։ Ինչ որ կասկածելի վարքագիծ, կասկածելի տեղեկություններ վերջին շրջանում ընտանիքի մասով չեք լսել։ Չէ, չէ, բոլորովին, բոլորովին։ Իրանք խելոք ընտանիք էին, խեղճ ու կրակ, իրանք իրանցով ապրող, հա, ոչ մի վատ բան չեմ լսել։ Շատ զարմանալի բաներ, բոլորս էլ շոկի մեջ ենք ընկած, ափսոսում ենք, շատ ենք ափսոսում, շատ լավ երեխաների միջի ամենասիրուն երեխան էր, խելոք, հա, հուսանք, որ մի լավ նորություն կլսենք։ Նկարները կա այստեղ, կա, որ նկարներ լինի փակցված, թե չէ, խմբում։ Կարող է Խումբը այստեղ է Հա, այստեղ է։ Հա, չէ, փակ է դուռը, հա, դուռը փակ է։ Հա։